Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Այսօր մենք կզրուցենք Հայաստանի մասին, մի փոքր անդրադարձ կանենք Հայաստանի դեպքերին և ինչպես նաև կունենանք շատ հետաքրքիր տեղեկատվական զրույց միջազգային հատուկ ծառայությունների մասին։ Հիմնականում ես այսօր ձեզ կներկայացնեմ գերմանական շտազի, դեմոկրատական հանրապետության շտազի, ովքեր էին նրա ղեկավարները, ինչպես էին կառավարվում, ինչեր էին ստեղծել, և հիմնականում խորթային միությունը ինչ էր ուզում աներ նրանց ձեռքով։ Նախ առաջինը կխոսեմ իրականում ոչինչ չներկայացնող, բայց իրենից գովաստ հսկայական ունեցող Եվրովիզենիայի մասին, Եվրոտեսիլի, որը վաղուց արդեն մեծ հաշվով մեր համար ոչինչ է, կատարյալ ոչինչ է, բայց քանի որ այնտեղ մասնակցում է Հայաստանը, միշտ էլ սիրտը ցավում է ինչ-որ բանի համար։ Նախ նրա քաղաքական ասպեկտը միշտ էլ հայտնի է, որ այնտեղ հաղթում են կամ միասեռականները, կամ ինչ-որ խփտված, կամ ինչ-որ քաղաքական պարտադիր Ուկրաինայի կամ Ռուսին է տալիս։ Բայց իմ համար ամենաահավորը նայն էր, ոչ թե որ Հայաստան առաջի տեղ չի բռնել, դա ինձ համար ընդհանրապես մեծ կարևորություն չի, իմ համար ամենակարևորը նաև, որ 12 բալ տվեցին Իսրայելին։ Ու 12 բալ տվողների մեջ են Հայաստանի այլասերված խավը, մի ինչ-որ ջհուդացին շաշաշկերով երկչուի Սոնար Ռուբինյան, մյուս շաշաշկերով վաղուց արդեն օգտագործված փչացած տեննետած Հրաշ Քեշիշյան, Արսեն Գրիգորյան Խուճուճ և այն երկուսը ընդհանրապես անհայտ փնթի անտաղանդ մարդիկ։ Ես ուզում եմ, որ ժողովուրդը սրանց ճանաչի ու թքի երեսներին, որ սրանք ընդհանրապես ու չլսվի սրանք, որովհետև կարող էին 12 բալ տալ այդտեղ ցանկացածին։ Ուրեմն չեր մասնակցում Թուրքիան ու Ադրբեջանը, եթե լինեին նրանց էին տալու, ու Իսրայելից էլ դրանից հետո թքեցին երեսների ոչինչ չտվի, այն Իսրայելին, որը զենք ա ուղարկում ու միշտ ասում լավ ենք անում Ադրբեջանի զինում ենք, որ հայերին սպանեն, ինչով է Իսրայելը տարբերվում Թուրքերից, ամբողջ հայոց եղեռնի, հայոց պատմության սկսած մեր թվարկությունից առաջ 2000 տարի առաջ, բոլոր դժբախտությունների հիմնական պատճառը Իսրայելն է, մեր ժողովուրդը։ Համաձայն չեք հետս։ Ոնց կարելի է այդպիսի երկրի տալ 12 բանը։ Մնացածը թողնում եմ ձեզ, որտեղ էլ չեմ ցանկանում որևէ բառասել թե կառավարության, թե մյուսների հանդեպ։ Եթե թեկուս փողի խաթեր պիտի տա, Սոնա Ռուբինյանը սորվանից դու դարրել ես, չնայած մի եսի միջի չէ, Լենինականից եկած փնթի մնթի գարիկ առաջ էր քաշել Պապոյան, աշկերը շաշ լկտի բառապաշարով լպիրշ, այսօրվանից դու դառնում ես ամենավերջիններից մեկը։ Քեշիշյանը դե արդեն օգտագործվա, Արսեն Գրիգորյանն էլ ժամանակին ինքն էլ այդ երկիչների 90%-ի պես հաղթողի պես պարք ունի, որը երևում էր իր կամի բլոկ և մնացածով։ Իսկ այն երկու հոգին, որոնք թափոնից երեք են պակաս, նրանց մասին խոսք չկա։ Անճանաչելի ինչ-որ փնթիներ են, ես երկը նայեցի, ձայն չունի, բան չունի, դրանց տրել են շուրին։ Այսինքն այն ինչ երկինն է ներկայացնում, նույնն է դրում են արվեստի մեջ, վիրավորում հայ ազգին ամեն տեղից ու այս հանդուրժվում է, կամ եկել է Նիկոլ Փաշինյանը հանդիպելու Միշելի հետ, դրա հակածը տեսակ, խորովածի իր դուրս եկե, թե այգի տերևները հավաքելու, Նիկոլ Փնթամոլ, այդ ժողովրդան իրանք ոչ թե ճաշակ չունեն հագնելու, իրենք դրանով նվաստացնում են Հայաստանին, հայ ժողովրդին, ու ժամանակն է միգուցե դուրս կան ժողովրդը սկսեն, ինչ ասեմ, արդեն զենքով մորթելով գնան դրանց, որ այլ տարբերակ չեն թողնում, որ երկրի անարգանքը չլինի, նայում ես Միշելին, նայում ես Իրան, նայում ես Ալիևի հակածը, նայում ես Իրան, փնթիությունը ոնց հոգիների մեջ կա, այդպես թափում ընտանիքից, գինը գնում է ձիու նման կոշիկներով, ջինսով գնում է եսի անտարցախ հավաքելու, բայց մինչև գրգռաճեղքը, մինչև ստամոքսը երևում է, որ ուշադիր նայես, ստամոքսի խոցը երևում է ոտների առանցից, գնում նստում է վեհապարի դեմ։ Դե բուկետ բերանս էլի բացեցի, չի ուզում բացի։ Նույնն էլ ամուսինը հնձվորի տեսքով գնում է, փողոցում կանգարի ստայանչիկի տեսքով գնում է Եվրոպա։ Դրանով ինքը ներկայացնում է Հայաստանի վարկը, ժողովուրդ։ Ինչ կցույց տա բանակցությունը, ինչ կլինի սահմանին, մենք ընթացքում կտեսնենք, որովհետև հիմա ոնց կացվում է, Եվրոպայի ու Արևմուտքի ձեռքի տակ շատ ուժեղ աշխատում են, որպեսզի Ադրբեջանն ու Ռուսաստանը չունենան առաջընթացի միջայլոց, ասեմ Թուրքիայի ընտրություններն են, իմ համար մեծ նշանակություն չունի, քանի որ Թուրքը մնում է Թուրք իմ համար ժողովուրդ ջան,
թուրքի ուրախություն էսպիսի բան ես չունեմ, էսի կհաղթի թե էլ, այդ մեծ հաշվով մեր համար չէ, դի թուրք ազգի համարը, թուրքը մնում է թուրք, լավ թուրքը հայի համար միշտ մեռած թուրքն է, կարճ կոնկրետ սրանց մասին խոսեմ ու վերջացնեմ. Իսկ ինչ է կատարվում այսօր Ուկրաինայում, նախ ասեմ ձեզ, որ ռուսա-ուկրաինական հակահարվածը բերեց նրան, որ հենց այս պահի դրությամբ հողերից հետ են տվել ուղիղ 18 քառակուսի կիլոմետր։ Ու ռուսական կողմը սկսում է հետ քաշել զորքերը, ինձ թվում է որոշ տվյալներով, ասում են Պրիգոժինին հայտնվել է կիսաշրջապատման մեջ, ինձ թվում է այս գորոսների հայոյանքների վրա, որ հայոյում էր կառավարությանը պանեին, Պրիգոժինին երևի սպան են, դրա համար էլ ինքը գնում է դրան։ Չեմ բացառում, որ դա դեր լինի, բայց որ գտնվում է կիսաշրջապակման մեջ, դեռ Ռուսաստանում այդ նորություն չի։ Այն Խարկովի գոռացող են մարդուն պայթեցրին, գեներալներին պայթացրին, սպանեցին այդքան։ Այնպես որ սա էլ կգնա նույն ճանապարհով, չի բացառվում։ Հիմա անցնենք ընդհանուր լուրերին, որը այսօր կներկայացնեմ ձեզ, օրը կիրակի է, բավական հետաքրքիր լուրեր։ Ինչպես է ստեղծվել Գերմանիայի դեմոկրատական հանրապետության Շտասին և ովքեր են ղեկավարները։ Նախ ասեմ ձեզ, որ խորհրդային միությունը գրավելուց հետո Գերմանիան հիմնականում Գերմանիայում կենտրոնացրեց ամբողջ հետախուզական կադրերի ծառայությունը, որպեսզի առաջինը նա թշնամի էր համարում հենց Գերմանիային, որը միանգամից ընդունեցին ՆԱՏՕ, և ինքը որոշել էր արդեն Ստալինը, որ պիտի Գերմանիան բաժանվի, ինքը արդեն խոսել էին ԱՄՆ-ի հետ։ Դրա համար ինքը նախապատրաստում էր ամենաուժեղ հատուկ ծառայություններից մեկը, որը կկարողանա իշխել Եվրոպայի հաջորդ տարածքները իրենով անելու համար։ Եվ սա էր պատճառը, որ Շտազիի անդամները աշխարհում ամենաշատն էին բնակչության հանդեպ։ Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունում ապրում էր 16 միլիոն մարդ, որից ավելի քան 300 հազարը պետականորեն գրանցված էին Շտազիում, իսկ իրականում ավելի քան 600-700 հազար։ Այսինքն մարդիկ կային, որը մար ամուսին ու կին իրար հետ երկար տարիներ ապրում էին, ընկերներ էին, քույր, եղբայր, ու հանկարծակի իմանում էին 90 թվից հետո, որ իր վրա բոլոր գրված թղթերը, դոսյեները տվելա կինը կամ ամուսինը կամ քույրը կամ եղբայրը, իր մասին։ Աշխարհի եզակի ծառայություններ այն ժամանակ, հիմա շատ կան, որը ուներ աղբի բաժին։ Ինչ են շանկում աղբի բաժինը, տեսեք, ես հիմա վերցնում եմ այս կավատը, ասենք խմում եմ սուրճը, այս ջարդվեց կամ բան, կցում եմ աղբը, իրենք վերցնում են դա, իրեն ապացույց, դե ընդեն վրան, ամեն ինչը վրան, ստուգում են, կամ վերցնում եմ, ասենք շոկոլատը ուտում եմ, նայում են, այս շոկոլատը գերմանական չի, ահա, օրինակ, ամերիկյանա կամ ասենք ռուսական, որտեղից է ստացել, ով է իրան ուղարկել, այն ժամանակ առաքտուրի միկվա պես բաց չէր, հիմնականում հակառակ երկրները սառը պատերազմի ժամանակ մեկը մյուսի ապրանքը արդեն երևացող էր, ով է ուղարկել, որտեղից է ուղարկել, որտեղից է քնե, ով է բերել տվել, և այդպես ամբողջ հետքը բացվում էր, այսինքն ամբողջ գիշեր քաղաքի աղբը գալիս էր, այդ որ մարդկանց պիտի հսկեն, այդ հսկայական բաժինը նստած մինչև առավոտ քրքրում էր աղբի միջից գտնել իրեն ուզածը, որ մարդու հանդեպ ինչ դոսյե սարքի։ Կային նաև հարևանի տներ, որտեղից կարողանում էին ծակել և հարևանի կողմից ժուչոքներ դնեին, որպեսի լսեին։ Ընդհանուր առմամբ ունեին իրենց համար աշխատանքային, ասենք տեխնիկական պահով մարդկանց պահելու հանդիպումների տներ, չէ, բոլոր հատուկ ծառայությունները ունեն անկապ հասցեներ, որտեղ հանդիպումները լինում են։ Գերմանիայի հիմնականում ամենամեծ մասը գտնվում էր ԳԴՀ-ում, իսկ ընդհանուր առմամբ մինչև խորթային բոլոր վարշավյան պայմանագրի երկրները ունեն մոտապես 600-650 հազար բնակարան։ Դուք պատկերացնում եք, այդ ինչ ահռելի թիվ է, 650 հազար բնակարան արևելյան Եվրոպայի տարածքում, որտեղից թե հանդիպում են, թե հսկում են, թե սնանում, թե են։ Իմիջալյոց սաղ ստեղծվել էր խորթային միության ճնշմամբ, որի մեջ ներառվեցին նույնիսկ անչափահասներ, որը ընդհանրապես աշխարի ոչ մի երկրում ընդունված չի անչափահաս երեխեքի ներառել, բացի այն, որ գովում եք սովետը լավները, ռուսը լավները նրանց կողմից։ Բազում դեպքեր է եղել, մոտավորապես թիվը, որ ասեմ, կապշեք 16 միլիոնից 100 հազար անչափահաս երեխե Շտազիի ազդեցության տակ էին, որոնք և շուտ են ընկնում, և խելքները չի հասկանում, և իրենք կարող են ընկնել հարվածի տակ, պատկերացնում եք, չէ՞ ինչ ասա։
Եվ ես ամբողջ ֆոնի վրա ով էր ստեղծել այն։ Նախ ասեմ ձեզ, որ ղեկավարել էր 57-ից մինչև 89 թվականը Միլկեն, որը բավական, ինչպես ասեմ, հիմնադիր ու ամուր կառույցի ղեկավարներ, որտեղ հենց 57 թվականից արդեն ԳԴՀ-ին փորձեցին ընդունել ՄԱԿ, որից հետո ինքը արդեն ամրացված պետություն դառնալով ընդունեց այդ փաստը։ Իսկ ընդհանուր առմամբ այս ամբողջը ղեկավարում էր գերմանացի մի ազգությունը, բոլորը ասում են գերմանացի, բայց ես խիստ կասկածում եմ, քանի որ դրանց ծառայության աշխատողները հիմնականում ազգությամբ ջհուդներ էին էլի։ Ջհուդներ էին, ԳԴՀ-ն ստեղծվեց հենց ջհուդական համակարգով։ Ուշադրություն, եթե դարձնեք Գերմանիայի դեմոկրատական հանրապետության գերբի վրա, կտեսնեք կարկինը, ցիրկուլը, որը ջհուդների նշանն է։ Եվ պետությունը ստեղծվեց ինչի համար, որպեսզի վերացնեն կրկին անգամ արիական ցեղին, խորթային ջհուդների միջոցով, ճնշելով, սպանելով, տանջելով վերացնեն բնիկ գերմանացին։ Եվ ինչպես նշում են ժամանակագիրները եւ ժամանակի այլ օտար ծառայության մարդիկ, որոնք փորձում էին դեմոկրատական Գերմանիայում ունենալ իրենց ագենտները, հենց մարդու մասին մանր կասկած էր գրում, որ ինքը կարող է կապ ունենալ որևէ դրսի ծառայության կամ դրսի մարդու հետ, այդ մարդու հանդեպ գործում էր մեկ պայման՝ ֆիզիկական ոչնչացում։ Այլ ընտրակ չի գործը, մի պայման՝ ֆիզիկական ոչնչացում։ Եվ եղել են այդպիսի տասնյակ հազարավոր դեպքեր, երբ որ մարդը ուղակի կորել է քաղաքի մեջ, ոչ մեկ չի իմացել, ուղակի կորել է, տասնյակ հազարներ։ Նրանց ամբողջ համակարգը դրված էր, այն կառուցվածը այնպես էր դրված, որ հսկում էին ամեն ինչը, սկսած հեռախոսազանգից, սկսած սնունդից, սկսած հանդիպումից, սկսած հագուստից, սկսած ինչա գնում, ինչա ուտում, ուրա գնում եւ այլն։ Ինչի՞ էսպես եղավ։ Քանի որ Բեռլինի պատի հիշում եք, որ 61 թվականին սարքեցին, շատ տեղի գերմանացիներ դժգոհ էին դեմոկրատական հանրապետության իրավիճակից, որը ապրում էր, աշխատում էր խորթային միության ձևով, իհարկե 500 անգամ խորթային միությունից զարգացած էր։ Եվ դրա համար փախուստից հետո կես մարդիկ են եղել, մոտապես 10,000 մարդ ըստ որոշ տվյալների, 10,000 մարդ այդ փախստականների հետ փախել են, եւ Գերմանիայում ֆեդերատիվ հանրապետությունում ապրել են ու ինֆորմացիա են ուղարկել ԳԴՀ։ Էլ չասեմ, որ Վիլի Բրանտի գլխին, որ սարքվեց, որը հրաժարական տվեց պետության երկրորդ մարդը, արդեն ուղղորդված Գերմանիայի դեմոկրատական հանրապետության եւ ԿԳԲ-ի, այսինքն Շտազիի ու ԿԳԲ-ի ագենտ էր, որը խայտառակություն առաջացրեց, որ 10-12 տարի երկրի երկրորդ մարդը հենց Շտազիի աշխատող։ Էսպիսի դեպքերից հետո բավական էսպիսի երերուն էր թվում արևմուտքի դիրքը, ու հնարավոր էր, որ այս համակարգերից մի քանի հատին կուլ տար խորթային միությունը հոգեբանական ազդեցության դիմաց, բայց կար նաև այն կողմը, որը արևմուտքն էլ քնած չէր ու միամիտ չէր, որն էլ հասավ ամենալավ արդյունքին, քանդելով այդ հրեշավոր կայսրության մի մասը, հիմա էլ աշխատում է քանդի Ռուսաստանը, որը իրենից ներկայացնում է ոչ թե ռուս, այլ հրեշ սատանիստների պետություն։ Հիմա հերթով կասեմ նաև ինչեր էր արվում։ Ամենաշատը գերմանացիք, որպես ճշտապա մարդիկ, ժողովուրդ գերմանացիները, այսինքն այդ համակարգը խորթային միության վրա չի աշխատի։ Գերմանացիները ամեն ինչի տեղը իրենք որ դնում են ու շատ իր գիտեն ու հետևում են։ Մարդիկ, որոնք կասկածի տակ էին դրվում, բայց նրանց վրա ոչ մի իրեղեն ապացույց չկար, որ նրանք ագենտ էին, նրանց տան մեջ մտնում էր ամեն օր, մտնում էր Շտազին ու տան իրերը տեղերը փոխում էր, կամ նկարները տեղը փոխում էր, կամ այս նկարը կախում էր մյուս։ Դրանով ու հետաքրքիր հետևել են 24 ժամ։ Հիմնականում այն ժամանակ չկար հիմիկա կոմպյուտերային վերահսկողությունը, որ միլիոններ լինի, այն ժամանակվա ամենաերկար լենտերը, այսպես բաբիններով հիշում եք, ծայրագրությունը եղել է 4500 ժամ։ Ու այդ 4500 ժամը դնում միլիմետր միլիմետր, ինչքան դաժան աշխատանք էր, որ այդ հսկայական ծառայությունները ստուգում էին։ Ինչ արել, ոնց ազգացել, վախեցել, գոռացել եւ այլն։ Ու շատ դեպքեր են եղել, որ նույնիսկ ամեղ մարդկանց կասկածելով, բայց վրաները չունենալով ոչ մի իրեղեն ապացույց, հասցրել են ինքնասպանության, տամեջ կախվելով, թույնելով, պատոնից գցելով։
Ու այս ամբողջ համակարգը կրկին անգամ գերազանցում է, միշտ ոնց են ասում, աշակերտը գերազանցում է տիրոջը, գերազանցում է այն արդյունքներից, որ ունեցել է խորհրդային միությունը. Իսկ ընդհանրապես ասում եմ, որ գերմանական շտազի, դեմոկրատական շտազի ղեկավարները եղել են ավելի ուժեղ, քան երկրի պրեզիդենտը եւ Էրիկ Հոնեկերի վրա վերջին պրեզիդենտի ունեցել են նրանք հսկայական քանակությամբ կոմպրոմատ, որից էլ վախեցել են նրանց որևէ մեկին հանել։ Այդ հատուկ ծառայությունները հիմնականում շատ ուժեղ էին աշխատում, հոյակապ աշխատանքային ոչ ունեին, սխալվելու աստիճանը նրանց եղել է 0.001%, որին է վստահվել ամբողջ արևելյան Եվրոպայի եւ ամբողջ արևմտյան Եվրոպայի, արևելյան Եվրոպայի վերահսկումը արևմտյան Եվրոպայի հետախուզելը։ Բայց գոյություններ այնպիսի պայման, որը եւ բերեց հասցրեց այս խորթային կարգերի փլուսմանը։ Ամենահետաքրքիր պահը նաեւ, որ ԱՄՆ-ն բացի սրանք օգտագործում էին դե կնոջ միջոցը, աղջկա միջոցը, երեխայի սիրահարվել, սիրահետել, եսին գրգռել մարդուն եւ այլն, արևմուտքը օգտագործեց մի հատ հոյակապ միջոց։ Արևմուտքը ներմուծեց, արտահանեց Գերմանիայի դեմոկրատական համապետություն կոմպյուտերային խաղեր։ Եվ այս կոմպյուտերային խաղերը, որից մինչև այսօր մեր երեխաները գտնվում են հեռախոսի ու կոմպյուտերի մեջ, սրանով կարողացավ քանդել հիմնական նպատակը։ Ինչ կատարվեց։ Նախ առաջի կոմպյուտերները իբր թե թաքուն, բայց բավական հասկանալով, որ նվիրում են շտազիի ծառայության աշխատողներին, բերեցին եւ դրեցին իրենց առաջին շտազիի աշխատողները, չէին ուզում ժողովրդին թողնել, բերեցին ու դրեցին, որ իրենց երեխաները խաղան։ Հետո տեսնելով, որ հետաքրքիր է մեր այն ժամանակները ձանձրությունը, չէ, այդքան հետաքրքրություն չկա, իրենք էլ փորձեցին խաղալ, ու իրենք էլ փորձեցին խաղալ, ու այսպես ըստ որոշ ժամանակից ասում են շտազի աշխատողները օրվա մեծ մասը անցկացնում էին այդտեղ եւ քիչ-քիչ թուլանում էին, իսկ այդ առանցից օգտվելով արևմտյան հատուկ ծառայությունները կարողացնում էին սողոստել Գերմանիայի դեմոկրատական հանրապետության, այլ չասեմ մյուսների տարածք։ Իրենից եւ այսպես ընթացքում կամացից քանդվեց։ Սա չէր միակ պատճառը։ Պատճառներից երկրորդը նաեւ որ ահռելի գումարներ էր փոխանցվում ցանկացած ագենտին կամ աշխատողին։ Եվ խորհրդային միության սնանկության պատճառով ճիշտ-ճիշտ էլ փողնել իջավ, իսկ Գերմանիայի դեմոկրատական հանրապետություն ճիշտ է ամենահարուստ նախկին խորհրդային հանրապետություններից մեկն էր, բայց այդքան փող չուներ, որ տար միլիոնների մասին է խոսքը։ Եվ հենց միլիոնները չտվեցին, հիմնականում Գերմանիան ինքը այսպես ոնց ասեմ ձեզ, ոչ թե ազգային նվիրվածություն կար, բնական է ազգային չկար, հիմնական երկիրը Գերմանիայի ֆեդերատիվներ, ուղղակի կար փողի հանդեպ յութապաշտության, այսպես ջուդներն էին սարքել, հետաքրքրություն, երբ սրանց փողը փրծավ, միանգամից այնտեղ քանդվեց։ Բարձր չէ, փողը հիմնականում քանդվեց, եւ այս փողի ազդեցությունը նաեւ քանդեց հենց իրավիճակը խորթային մյուս տարածաշրջաններում։ Արդեն սկսեց արևմուտքը փողը տալ, հասկացավ, որ սրանք ավելի շատ նյութապաշտ են, քան թե ազգային։ Փողը տալ կործանել, փողը տալ կործանել, փողը տալ կործանել։ Ու իրար հետևից, որ սկսեցին արդեն խորթային հանրապետություն, նախկին Վարշավյան պայմանագրի հանրապետությունները սկսեց խշտժությունը, չի ասեմ խորթային միության ներսում, արանքը օգտվեցին եւ առաջինը պոկեցին Գերմանիա։ Բնականաբար դեմոկրատական հանրապետության համար Գարբաչովը վերցրել է այն ժամանակով 100 միլիարդ փող, Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետության բյուջեն 500 միլիարդ էր, 100 միլիարդը օրինական տվել են, իհարկե խորհրդային ժողովրդը սայնս 1 կոպեկ չստացավ, սովից իրար էին կոտրում, հացերի հերթերը հիշում եք, ամերիկյան են փդած հավի բտի հերթերը կիլոմետրեր գիշեր ցերեկ կանգում էինք բոլորս, այս գեղեցիկը վերցրեց Գարբաչովը եւ եկավ ապրելու Գերմանիայի։ Ահա այսպիսի հետաքրքիր ու շատ խորամանկ եւ միևնույն ժամանակ աշխարհի ամենադաժան ծառայություններից մեկը դա համարվում էր Գերմանիայի դեմոկրատական հանրապետության շտազին, այսինքն ԿԳԲ-ն, եւ դրա համար ինքը հասնում էր հսկայական արդյունքների։ Եթե չխանդեր խորթային միությունը, Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունը կլիներ ցմա ուժեղ պետություն, որտեղ ինքը կարողացել էր իր այդ հսկայական աշխատողների թվով 300,000 պաշտոնական, բայց մոտ 600,000 ոչ պաշտոնական տոտալ վերահսկողություն հաստատել 100%-անոց ցանկացած բնակչի կյանքի վրա։ Ցանկացած բնակիչ
ուներ վերահսկողության տակեր ամեն ինչը, սկսած խանութից առած մեկ հատիկ ծամոնով, մինչև քնելն ու արթնանալը ցանկացած դեղով, արդեն դեղը առնում էր, գիտեին թե այդ մարդը ինչ հիվանդա, ոնց վրեն աստը։ Նույնը կատարում էր ծամոնի, ծամոնը ծամոն կցում էր աղբա, աղբի վարչությունը վերցնում էր, ծամոնը դրում էին էքսպերտիզային անում, տեսնում էին ամերիկյանական, ֆեդերատիվ Գերմանիայի կամ նիդերլանդական եւ այլն, վերջ նրա հանդեպ սկսվում էր արդեն հետախուզությունը։ Նրա հանդեպ սկսում էին հստել, ինչ անում, ոնց անում, որտեղից հաստացել, ինչի հաստացել, ինչա վերցնել, ինչ չի վերցնել։ Այսպիսի հետաքրքիր ծառայություններ շատ կան, որը հերթով կարելի է պատմել, բայց այսօր ես կփորձեմ սահմանափակվել այսքանով։ Հարգելիներս, հիշեցնեմ, որ մենք աջակցում ենք Հայկական Մշակութային Կենտրոնների և ֆիլմերի նկարահանմանը, Մշակութային Կենտրոնները շուտով կբացվի, մի քիչ պետության հետ հարցեր կա, որոնց մեջ ձրի երեխեքը կսովորեն, մշակույթ, մարմնամարզություն և այլն, ովքեր ցանկանում են մեզ աջակցել, կարող եք SMS ուղարկել 7733 կարճ համարին, ուղարկելով լատինատար մեծատառերով Հայկ բառը, վերջում Y-ով և K-ով, իսկ մնացած բանկային տվյալները PayPal, կգցեմ էջի տակ, SMS-ը միայն Հայաստանի տարածքից, ասեմ ձեզ, մեկ SMS-ի արժեքը 500 դրամ։ Հարգելիներս, տեսեք, ես անընդհատ ներկայացնում եմ տարբեր երկրների մասին, տարբեր պատմություններ, տարբեր պատմական դեպքեր, հիշատակ դեպքեր, տխուր եւ այլն։ Ինչի՞ եմ ես ամբողջ այսպես մանրամասը ամեն օր, ես մոտ 2 տարի առա անխափան օրերա եղել 2-3 հաղորդումով ներկայացրել։ Սրանց հիմնական նպատակը մեր ժողովրդին առօրյա այդ բաշխարական եւ անիմաստ, ինչ ասեմ, անիմաստ կյանքից նյութական սնունդ ուտել, պարկել, քնել, ուտել, զուգարան քնել, ուտել, գնալ գործի գալ քնել վիճակից, փորձում եմ արթնացնել եւ վերել արբելի հետաքրքիր տեղ, որտեղ կարող եմ մարդկանց մոտ մտածել ու զարգանալ հետագայում իր երկրի, իր ազգի հանդեպ որևէ մի գործողություն անելու ցանկությունը։ Քանի որ այսօրվա դրությամբ ինչքան էլ սահմանները հարաբերական խաղաղ գնաց, ինչքան էլ հայերը այս վերջի 2 օրը ջարդեցին տարբեր թվերով, մինչև 100-120 հոգի մեռած են ունեցել ադրբեջանցի, ինչքան էլ ադրբեջանցիները հասկանում են, որ այն շոկ անցավ Շուշի բան գոռալու, հիմա գալիս է պատասխան տալու ժամանակը, մենք չպիտի տունը նստենք ուրախանանք, ասենք վերջ դենա սահմանի տղեն արել է, ապրինքը մեռնեմ իրա ջանի, նորից ես գնամ իմ խորովածը սուտելու։ Մեր պայքարը մեծ Հայաստան ունելու համար պիտի լինի ամեն ժամ, ամեն օրը, ոնց որ ես հիմա սուրճ եմ ուզում, խմում եմ, նույն ձև էլ լինի, առանց գրել մեր ուղեղների մեջ պիտի ներդրված լինի դա մեխանիզմի նման, այնպես ինչպես որ մրսում ես, միանգամից շոր ես հագնում, շոգում ես, միացնում ես կոնդիցիոները կամ հով ես անում քեզ, ծառավում ես, ջուր ես խմում, սոված ես, հաց ես ուտում, հոգնած ես, քոնը տանում ա պարկում քնում ես, ուրախանալ ես ուզում, գնում ուրախանում ես, մենք պետք է կարողանանք բոլորի ուղեղի մեջ նստասնել սա, դա լինի առօրյա ու շարունակական, երբ որ մենք բոլորովս մեծ խմբով կարողանանք այս հարցը լուծել, հարգելիներս, հավատացեք, որ մեր երկիրը ոչ թե կսահմանափակվի Նիկոլի հայտարարած 29800, որից ինքը էլի տվել է, ոչ թե կսահմանափակվի Հայաստան ու Արցախ, որ Սերժը Գորմել, մենք մեր գործարինք հերթը ձերնա Արիկ ու Բերիկ Նիկոլին, որ տա, հիշում եք, 42000 քառակուսի կիլոմետր Հայաստան-Արցախ, մեր երկիրը չպտի սահմանափակվի, մեր երկիրը լինելու է 550000 քառակուսի կիլոմետր, եթե մենք շատ ուզենք, դա մեզնից է կախված, ավելի շատ ուզենք կլինի 700000, ինչքան շատ ուզենք, քանի որ աշխարհի ոչ մի պետությունը չի ստեղծվել միանգամից մեծ, հիշենք Հռոմը, մի քաղաքից մեծացավ, հիշենք Կարթագենը, հիշենք թեկուս Ասորեստանը, Բաբելոն քաղաքի, Բաբելոնի պետությունը եւ ցանկացած պետություն, ովքեր իրենց կարողանում են ամուր պահել, մեծանում են, ովքեր չէ, թեկուս Մոսկվան, պարզա չէ։ Դրա համար մեզ մնում է մի հարց, լինենք ամուր, լինենք ազգային, անընդհատ չմտածելով մեր միասնությունը ազգի համար, եւ լինենք ընդհանրապես շրջահայաց, որպեսզի տեսնենք ով ինչ է, եթե դու նկատողություն չես անում դիմացինի, թեկուս ճուղը ջարդողին, թեկուս կանաչը տրորողին կամ աղբը գետին գցողին, դու դրանով թույլ ես տալիս, որ քո երկիրը, քո տարածքը փչացնեն, քո որտեղ դու ես ապրում, այլ դրանից ի՞նչ ես ուզում, ես գործ ունեմ, ով ուզում անի, իհարկե, դու արդեն թույլ ես տալիս այդպեսի բան, դա ցավալի է։
Դրա համար փորձենք լինել ավելի աչալուրջ, ավելի ազգային հոգով, մտածողությամբ, մշակույթով ու կրոնով հայ։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։